Այս 10-ին խոսենք, թե ինչպես կարելի է ընտրել ցուցանիշներ, որպեսզի լավ արդյունք ստանանք։ Կխոսենք նաև բազմանդամային ռեգրեսիայի մասին, որտեղ կօգտագործենք գծային ռեգրեսիայի գործիքակազմը։ Եկենք հիշենք մեր տան գնի գնահատման կամ կանխատեսման օրինակը։ Ենթադրենք տուն ունի ինչ-որ տարածք, որ ունի երկարություն և լայնություն, ասենք ենթադրենք տունը գտնվում է ինչ-որ այսպիսի տարածքի վրա, որ ունի երկարություն, ասենք x1 և լայնություն x2, և ստեղ կառուցված է մեր տունը, ասենք։ Հիմա, ինչ կարող ենք անել, մենք կարող ենք ունենալ մեր հիպոթեզը հետևյալ տեսքով, h θ x հավասար է θ 0 գումարած θ 1 x1 գումարած θ 2 x2, որտեղ x1-ը մեր երկարություններ և x2-ը մեր, ասենք, լայնություններ կամ խորությունը տան տարածքի։ Հիմա մենք գիտենք, որ կարող ենք նաև հաշվել այս մակերեսը, ասենք գրենք, որ չափս կամ մակերեսը հավասար է երկարություն բազմապատկած լայնությունով, որը նույնն է x1 բազմապատկած x2-ով։ Հիմա եթե վերցնենք այսպես և սա նշանակենք x-ով, ապա կարող ենք ունենալ ավելի պարզ հիպոթեզ, որը կունենա հետևյալ տեսք θ 0 գումարած θ 1 x, որը նույնպես փաստորեն փորձում է նկարագրել մեր տան գնահատման խնդիրը, որի մեջ այս x-ի մեջ մենք ունենք և x1 և x2 կոմպոնենտները։ Հիմա ինչպես նկարագրել մեր հիպոթեզը, որպեսի ինչպիսի մոդել վերցնել հիպոթեզի, որպեսի ավելի լավ արդյունք ստանալ։ Եկեք ենթադրենք ունենք ինչ-որ թվերի հավաքածու, որոնք մեր, ասենք, ուսուցման հավաքածուն, ասենք, ենթադրենք մոտավորապես այսպիսի տեսք ունի, ասենք, մեր ամեն x-ը ստեղ, որ նշել եմ, մի ուսուցման հավաքածուի կետի է համապատասխանում։ Այդ դեպքում մենք կարող ենք ունենալ, ասենք, օրինակի համար ոչ թե ուղիղ գիծ, որպեսի լավ բռնացնենք մեր ուսուցման հավաքածուին, ասենք կարող ենք ունենալ այդպիսի կոր, որը կլինի, ասենք, ենթադրենք θ 0 գումարած θ 1 x գումարած θ 2 x քառակուսի, որը քառակուսային ֆունկցիա է։ Բայց գիտենք, որ քառակուսային ֆունկցիաները կարող է այնպես ստացվի, որ, ասենք, օրինակ համար հետո իրական շարունակվի իջնի ներքև, որը մեզ ձեր չի տալիս, և այդ իսկ պատճառով, ասենք, վերցնենք և մի ուրիշ մոդել կամ հիպոթեզ վերցնենք, որը կունենա արդեն խորանարդային տեսք, ռո գումարած թետա 1 x գումարած թետա 2 x քառակուսի գումարած թետա 3 x խորանարդ, որը արդեն խորանարդային ֆունկցիա է, և ենթադրում ենք, որ ինքը ավելի, ասենք, սենց կբարձանա, ավելի լավ կհամապատասխանի մեր ուսուցման հավաքածուին և ավելի հարմար ֆունկցիա կլինի մեր համար։
Այստեղ կօգտագործենք մեր բազմաչափ գծային ռեգրեսիայի գործիքակազմը, որպեսզի հարմարացնենք մեր տվյալներին։ Ինչպես։ Եթե վերցնենք պարզապես x1-ով նշանակենք մեր x-ը եւ x2-ով նշանակենք մեր x քառակուսին եւ x3-ով նշանակենք մեր x խորանարդը, որտեղ x-ը չափսն է, հիշեցնենք, h θ x-ը հավասար է θ0 կոմարած θ1 x1 կոմարած θ2 x2 կոմարած θ3 x3, որտեղ x1-ը հավասար է x-ի, x2-ը հավասար է x քառակուսի եւ x3-ը x խորանարդի։ Այստեղ արդեն գիտենք ինչպես լուծել մեր խնդիրը, սա մեր աննախորդ դասերում անցած բազմաչափ գծային ռեգրեսիան է։ Փաստորեն բերեցինք այս խնդիրը մեր բազմանդամային ֆունկցիան, մեր իմացած խնդրին, որը կարող ենք լուծել։ X-ը ինքը կարող էր լինել, ասենք, չափսը ենթադրենք 1-ից 100 քառակուսի մետրանոց տուն կարող լիներ։ Այստեղ, քանի որ x2-ը դա x-ի քառակուսին է, նշանակում է, որ x2-ը ինքը կարող է արժեքներ ընդունել 1-ից մինչև 100-ի քառակուսին, այսինքն մինչև 10,000 x, իսկ 3-ը, x3-ը արդեն կարող է ընդունել մինչև 1-ից մինչև 100-ի խորանարդ, այսինքն 1 միլիոն։ Այսինքն մեր արդեն անցած մասշտաբավորման խնդիրը, ցուցանիշների մասշտաբավորումը այստեղ շատ կարևոր է դառնում։ Հա, մենք էլ եկեք խոսենք, որ այստեղ անպայման չէր վերցնել x խորանարդ, կարող նաև ուրիշ ֆունկցիա լինել, կարող էինք օրինակ վերցնել h θ-ն, x-ը հավասար է θ0 կոմարած θ1, x կոմարած θ2, արդեն արմատ x օրինակի համար, ոչ թե x-ի խորանարդ, որը միգուցե ավելի լավ հարմարվեր մեր տվյալներին, ավելի լավ ֆունկցիա լիներ մեր տվյալների համար։ Գիտենք, որ արմատ x-ը ինչ որ ֆունկցիա է, որ ունի մոտավորապես այսպիսի տեսք, այսինքն ինքը աճում է ինչ-որ բայց հետո սկսում է դանդաղ աճել, որը մեր ֆունկցիայի, մեր խնդրի համար կարող է շատ հարմար լինել։ Այսքանը այս դասին, հաջորդ դասին կխոսենք տեխնիկաներ, որոնք կօգնեն մեզ ավելի ավտոմատ կերպով ընտրեն մեր ցուցանիշները